Մեծարգո փոխնախագա, հարգելի գործընկերներ, ուզում եմ շեղվել թեմայից, թեև շատ կարևոր հարց ենք քննարկում, բայց այնուամենայնիվ ձեր թույլտվությամբ պիտի շեղվեմ և պատմեմ մի բանի մասին, որը տեղի ունեցել 1999 թվականին. 1999 թվականի նոյեմբերին, հոկտեմբերի 27-ից մեկ ամիս էլ չանցած, Ռոբերտ Քոչյանը ստորագրեց մի փաստաթղթի տակ, որը անվանում են կամ Ստամբուլյան խարտիա, կամ ԵԱՀԿ-ի 21-րդ դարի սահմանադրություն. Երեք Ռոբերտ Քոչյանի պատգամավորներից մեկը, Տիկին Աննա Գրիգորյանը, իր հարցազրույցում ասաց, որ դրանով Ռոբերտ Քոչարյանը ոչ թե ճանաչել է Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, այլ ուշադրություն ճիշտ հակառակը։ Նույնը կամ մոտավորապես նույնը ասել էր նաև Ռոբերտ Քոչարյանը ամիսներ առաջ։ Սիրելի քաղաքացիներ, սիրելի գործընկերներ, թույլ տվեք ցիտել Ստամբուլյան խարտիայի կամ ինչպես ընդունված է ասել ԵԱՀԿ-ի 21-րդ դարի սահմանադրության, իդեպ չմորանանք, ստորագրված նաև Հայաստանի նախագահի կողմից, 19-րդ կետը. Մարդու իրավունքների լիակատար հարգումը, ներառյալ ազգային փոքրամասնություններին պատկանող անձանց իրավունքները, հանդիսանալով ինքնանպատակ, չեն կարող խաթարել երկրի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը, սակայն կարող են ամրապնդել դրանք. Ինքնավարության բազմաթիվ կոնցեպտները, ինչպես նաև վերոնշյալ փաստաթղթում նշված այլ մոտեցումները, որոնք համապատասխանում են ԵԱՀԿ սկզբունքներին, հանդիսանում են գոյություն ունեցող պետության ազգային փոքրամասնությունների էթնիկական, մշակութային և կրոնական ինքնօրինակության պաշտպանության և խրախուսման միջոցներ։ Ձելի քաղաքացիներ, ինձ թվում է, այս կետը առավել քան միանշանակ է, առավել քան հստակ է։ Բայց ինչն աստիպում ամեն դեպքում Ռոբերտ Քոչյանին ու իր թիմակիցներին խոսել են մասին, որ իրականում սրանով ոչ թե ճանաչում են Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, այլ ճիշտ հակառակը, այստեղ գործ ունենք սովորական գավառական շուստրության հետ, որովհետև այլ անունդա չունի, կամ Վանո Սիրադեղյանը կասեր թարմ գաղափարներ Ֆիզուլից կամ նման մի բան, այնուամենայնիվ ես նման որակումներ չեմ տա։ Այստեղ հարցը այն է, որ Խարտիայում քննարկվում են մի շարք տարատեսակ կոնֆլիկտների լուծումներ եւ այլն, եւ տարբեր կոնֆլիկտների տակ առանձին գրված է, որ այս կոնֆլիկտը պետք է լուծվի այսինչ երկրի տարածքային ամբողջականության սկզբունքով, եւ ով զարմանք, առանձին դրույթով չկա գրած, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքով։ Բայց գոյություն ունի այս ընդհանուր դրույթը, գոյություն ունի այս 19-րդ կետը, որը առավել քան միանշանակ է, որտեղ հստակ ասվում է, որ պատկանող անձանց իրավունքները հանդիսանալով ինքնանպատակ չեն կարող խաթարել երկրի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Ձելի քաղաքացիներ, ես իհարկե հասկանում եմ, որ շատ է ստի ու մանիպուլյացիաների դոզան, բայց առավել քան ակնհայտ է, որ այստեղ ամեն ինչ միանշանակ է։ Ու ես չեմ զարմանա, եթե վաղը կամ մյուս օրը Ռոբերտ Քոչյանն ու իր թիմակիցները փորձեն հայտարել, որ այս իմ նշած Ստամբուլյան խարտիայի 19-րդ կետը իրականում Արցախի անկախության հռչակագիրն էր, եւ որ այս կետով իրականում նախատեսում էր, որ Արցախը նաև դառնում է միանգամից մակ անդամ, բայց փաստերը, ինչպես ասում են, համառ բան են, առավել քան համառ և առավել քան ակնհայտ է, որ 1999 թվականին այս խարտիայի տակ ստորագրելով Ռոբերտ Քոչյանը համաձայնություն է տվել նրան, որ Ադրբեջանի տարածքում ապրող հայերի իրավունքները չեն կարող խաթարել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եւ սա միանշանակ է, որքան էլ որ այստեղ փորձեն մանիպուլացնել։ Հաջորդիվ կխոսեմ նաեւ այլ մանիպուլացիաների, այդ թվում մադրիդյան սկզբունքների եւ մնացածի մասին։ Շնորհակալություն։